Ողջունում եմ բոլորին, շնորհավորում եմ ձեր տոները, մաղթում եմ, որպեսզի բոլորս ունենանք անփորձանք և անհոգ տարի և ոչ միայն տարի, տարիներ մեր նորաստեղծ, կարելի ասել, երկրում և կայացնենք այդ նորաստեղծ երկիրը մեր երեխաների, մեր ապագայի, հենց ինքներս մեզ համար. Եվ այս ձայնագրությունը ես չէի անի, եթե այդպիսի աղմուկ չբարձրանար այն դեպքի հետ կապված, որը տեղի ունեցել ինձ հետ, և մամուլը գրում է, որ ինձ ցեցի են ենթարկել, ինչպես տեսնում եք, ես ցեցի ենթարկված չեմ, և ինձ ցեցելը այդքան էլ հեշտ բան չէ, սակայն այդ անձը հասցրեց ինձ հարվածել, հարվածներ հասցնել, բայց դա չի էականը, ես ուզում եմ խոսել խնդրի բովանդակության ու բնավորության մասին ավելի շատ։ Նայեք, կան որոշներ, որոնք որ այդպես էլ չեն հարմարվում հետհեղափոխական Հայաստանի օրենքների և փոփոխությունների հետ, և կարծում են, որ սա ժամանակավոր բնույթ է հավանաբար, և դեռ փորձում են կիսագողական և քրեական այդ մշակութային այդ բարքերը, որտեղ որ հնարավոր է, որտեղ որ թույլ տեղ գտեն, այնտեղ տարածեն և այնտեղ ինքնահաստատվեն, և դրսևորեն իրենց ամենագրեհիկ, ամենալպիրջ և հասարակության համար վտանգավոր ձևով, որտեղ որ հնարավոր են, ծածուկ անգամ գտնում են այդ թույլ տեղերը և այնտեղ տարածում են իրենց այդ կիսագողական բարքերը։ Ուրեմն ես ձեզ այդ մարդկանց հենց հիմա ասում եմ, այլևս չենք հանդուրժելու ձեր նման պահվածքը, և խորհուրդ եմ տալիս իմ բոլոր ընկերներին, բոլոր մարդկանց, ովքեր որ կհանդիպեն այդպիսի երևույթի հետ իրենց կյանքում, չհանդուրժեն, երբեք, չկա այդ գողական, կիսագողական, այդ խուլիգանական, այդպիսի բարքերը վերանալու են Հայաստանից, և այդպիսինները պատժվելու են օրենքի տարին համապատասխան, օրենքի ամենախստագույն ձևով։ Դեպքը տեղ ունեցել այն միջավայրում, որտեղ որ մեր ոսկե երիտասարդությունը հավաքվում է, ստեղծում է միջավայր երաժշտության շուրջ, նորարար երաժշտության շուրջ, այդ քյաբաբա թրքա, այդ չգիտեմ ինչ, այդ հնդկական այդ երկերից ազատվում է այդ երիտասարդությունը, և ստեղծում է իրեն համար միջավայր, որտեղ այդ միջավայրում ինքը դրսևորվում է, ինքը սովորում է քաղաքակիրթ պահվածքը, հոգատարությունը իրար նկատմամբ, երաժշտության մասին բովանդակային զրույցներ է ունենում, այդպիսի միջավայր է, որը որ սիրում է այդ երաժշտությունը, և դա իսկապես արվեստ եմ համարում ես, և շատ լավ է, որ Հայաստանում ձևավորվում է այդ մշակույթը և զարգանում է այդ մշակույթը, և կան որոշները, որոնք որ գալիս են և փորձում են ապականել այդ միջավայրը, և վատ անուն թողնել այդ միջավայրի, այդ երիտասարդների, այդ հույսն են, այդ երիտասարդները իմ հույսն են ապագայի համար, և այդ անձը կոնկրետ նեղացնում էր բոլոր աղջիկներին, հայույախառն բարերով, լպիրջ պահվածքով, բոլորի հետ կոնֆլիկտ ունենալով, ուղղակի ֆիզիկական բռնություն գործադրելով, անծանոթ մի աղջկա նկատմամբ, և այդ տեսարանը ես որ տեսա, ուղղակի չհանդուրժեցի, և նկատողություն, քաղաքակիր ձևով նկատողություն անելով նրան, նա հրահրեց ինձ հետ կրիվ վիճաբանություն։ Ավել բաներ չեմ կարող ասել, թող
նախապնություն է ընդանում, մնացածը կպարողին օրենքի տարին համապատասխան կլենի եզրակացությունը։ Շատ շնորհակալ եմ ձեր անհանգստության համար, ամեն ինչ լավ է լինելու մեր Հայաստանում, մենք պետք է լինենք իրար նկատմամբ ուշադիր, հոգադար, հարգանքով, քաղաքակիրթ, և այդպիսինները իսկապես պետք է խելքի գան, այլապես կպատժվեն օրենքի սահմաններում։ Շնորհակալություն, լավ մնացեք, ձեր նորից շնորհավորում եմ։ Ինչպես կասել դասականը, սիրում եմ ձեզ։